Շնորհակալ եմ։ Բանվազան հարգելի գործընկերներ, տեղակեք, որ մենք այս աշնանը ավարտում ենք ամբողջ հանրապետությունում բարեկային ոստիկանության ներդրման գործընթացը եւ մենք հնդացած նաեւ պիտի լուծենք Սևանա լճի հարցը, որովհետեւ Սևանա լճը ըստ էության հանրապետության միակ տարածքն էր, որտեղ բարեկային ոստիկանությունը ծառայություն չէր իրականացնելու, եւ դրա համար մենք որոշեցինք նաեւ ջրային բարեկային ոստիկանություն ստեղծել, որը նաեւ բացի նախարարի կողմից նշվածին ուզում եմ ավելացնել, որ օգտվելով այն առիթից, որ մենք հիմա ներքին գործերի նախարարության կազմում ունենք եւ ոստիկանություն եւ փրկարար ծառայությունը, ջրային ոստիկանության եւ փրկարար ծառայության համատեղ աշխատանքն էլ կկազմակերպվի, ինչը ավելի արդյունավետ կդարձնի, կարծում եմ, փրկարարական աշխատանքը։ Սևանի հետ կապված ավանդական պրոբլեմները մենք գիտենք եւ կապված է ձկնորսության հետ, ապօրինի ձկնորսության հետ, բայց մենք էստեղ էլ քայլ-քայլ գնում ենք ինստիտուցիոնալ լուծումների։ Տեղեկեք, որ արդեն 2 տարի կարծեմ, հա թե մի տարի գործում է Սևանա լճում, 3 տարի արդեն, հա, Սևանա լճում Սիգի որսի համակարգ, որտեղ մենք փորձում ենք դա պրոցեսը ամբողջությամբ բերել օրինական դաշտ։ Պետք չի խուսափել, խոստովանել, որ դա մեզ այսօր 100% չի հաջողվել, բայց նաև մեր կանխավարկածներն չէր, որ մենք հիմա այս դահլիճում մի որոշում կընդունենք եւ դրանից ամբողջ կյանքը կփոխվի, բայց փաստը նաեւ որ քայլ-քայլ մենք գնում ենք, եւ նաեւ երկխոսության մեջ լինելով մեր հայրենակիցների հետ, ովքեր այդ գործով են զբաղված, լսելով նրանց եւ փորձելով ապահովել օրինականությունը, բայց նաեւ պետքա արձանագրենք, բոլորով պետքա պատրաստվենք այս կետին, որ բարեկային ներդրման պահից, բարեկային ոստիկանության ջրային ներդրման պահից ապօրինի որսը գործնականում դառնալու է անհնարին։ Ես ուզում եմ, որ մենք այսօրվանից դա արձանագրենք, եւ նաեւ մեր սիրելի հայրենակիցները արձանագրենք, եւ նաեւ շրջակա միջավայրի նախարարությունը արձանագրի այն բոլոր կառուցակարգերը, ընթացակարգերը, որ մի բան թերի է, մի բան այն չի, մի բան ճիշտ չի աշխատում, այս ժամանակը պետք է օգտագործել դա լիարժեք ապահովելու, կանոնակարգելու համար, որպեսզի եւ որսով ձկնորսությամբ զբաղվողները եւ քաղաքացիները եւ կառավարությունը այդ հոգսից ազատվի։ Հաջորդ խնդիրը այն տեխնիկան է, որով պետք է ծառայություն իրականացվի, արդեն իսկ հայտարարված է մրցույթ ներքին գործերի նախարարության կազմում, իհարկե այդտեղ մեր նպատակադրումն է ունենալ առափնյա ծառայության համար անհրաժեշտ լավագույն տեխնիկան, բայց այդ տեխնիկան ձեռք բերելը ունի մի շարք խնդիրներ, եւ մենք նաեւ այստեղ մեր միջազգային գործընկերների աջակցության կարիք ունենք, որպեսզի մոտորանավակներ ձեռք բերենք հենց առափնյա ծառայության համար նախատեսված։ Այստեղ մենք խորհրդակցությունների մեջ ենք մեր միջազգային գործընկերների հետ։ Այս ընթացքում ձեռք կբերվի ներքին գործերի նախարարության կողմից սկուտերներ ձեռք կբերվեն, եւ ջրային ոստիկանությունը միջև մոտորանավակների ձեռքբերումը, ուրեմն ծառայությունը կիրականացվի սկուտերներով, ճիշտ է, պան Վազան։ Ճիշտ այդպես, պան վարչապետ, ինչպես ես նշեցի իմ զեկույցի ժամանակ, մրցույթ հայտարարվել է, արդեն մենք կունենանք 12 հատ սկուտերներ, որից 8-ը երկտեղանոց եւ 4 հատ երեկտեղանոց սկուտերներ, իսկ բաները մոտո նավակների հետ կապված նույնպես մրցույթ հայտարարեց, բայց արդյունքների մասին լրացուցիչ ես կզեկուցեմ։